Զարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ես երկու հարցի շուրջ, առաջինը արտաքին հետախուզությունը շատ կարևոր ինստիտուտ է Հայաստանի համար, բայց ես Գուրգեն Արսենյանի հետ համաձայն չեմ, երբ որ ասում է, երբ որ Տեր Պետրոսյանը պատմել է մի հատվածի մասին, որ սովետական KGB-ի ժամանակ մեր սփյուռքահայերը մեզ օգնել են, բայց մի մասն էլ այլ երկրների համար են աշխատել, նկատեմ դրա համար մենք պետք է ունենանք հայկական նման արտաքին հետախուզական կառույց, որը պետք է աշխատի միայն ու միայն Հայաստանի Հանրապետության շահի համար, սա մեկ, երկրորդը, դրանով եթե մենք ունենում ենք բավականին կարևոր տեղեկություն, շատ ենք կարևորվում, դրանով մենք անվտանգային շատ խնդիրներ ենք լուծում, սա առաջինը, որ պետք է ամեն ինչ անենք, այդ կառույցը ստեղծվի, ինչքան գումար պետք է հատկացնենք, ինչքան հնարավոր է, ամեն մի Հայաստանի Հանրապետության քաղաքացի պետք է նպաստի, որ այդ կառույցը լինի լուրջ, հզոր և այդ կառույցի միջոցով շատ խնդիրներ լուծի Հայաստանի Հանրապետության համար։ Երկրորդը, պարոն Խաչատրյան, երբ որ դուք ասում եք այդ վագրային, չգիտեմ ինչային թռիչքներ, պաշտոն եք զբաղեցել, վերցեք վիճակագրությունը, նայեք այսօրվա ներողություն, թույլ տվեք, այսօրվա պահուստները, նայեք այսօրվա ընդհանուր կառույցներում աշխատող անձերի, ֆիզիկական անձերի աշխատավարձի չափը, նայեք նրանց տրված հարկերը, նայեք թե բանկային համակարգում ինչքան դեպոզիտ գումարներ կա, ավանդներ կա, նոր դրանից հետո խոսենք, դրա անհարմար է, հիմա հասարակությունը լսում է, լուրջ մարդիկ ենք, ու դուք էլ երկար ժամանակ պաշտոններ եք զբաղեցրել, նախարար եք եղել, հիմա ոնց եք դուք եկել այսօրվա ունեցած մեր թվերը, աղա վաղում ասում եք այն ժամանակ վագրներ, չգիտեմ ինչ էր, թռիչքներ, ոնց, ավարտվեց, նայել եք թվերը այսօրվա, նայել եք անցյալ տարվա թվերը, պարոն Խաչատրյան, խնդրում եմ, շատ շնորհակալություն, այսքանը։